Vorne evel en patçara gol parlamenti jankete kırçatvel. Menk bolorov xortanakan ujerov. Yekelenk entanur konsensusi, vorpesi yerkrum lini nerkhakakan hangastutyun, handartutyun, khaghutyun, petki anel entrutyunner. Hetyabar xortani jankete petki kırçaten, vor gnanq entrutyunneri. Ezes entrutyunnere berel en xortanakan ujere, vor հանդարտություն լինի եւ այդ հանդարտությունը ներքաղաքական իմաստով կա, որովհետեւ բոլորը պատրաստվում են գնալ ընտրությունների։ Ինչ է առաջարկում Լուսավոր Հայաստան կուսակցությունը։ Մենք ունենք մի իրավիճակ, որ մեզ շարունակում են պարակտել, բաժան-բաժանանել, սևուստի սպիտակի բաժանել եւ ասում են, որ ժողովուրդ ջան, դուք ընտրություն չունեք, այլ ընտրանք չկա։ Որոշեք, կամ գործով իշխանությանն եք ընտրում, կամ Նիկոլ Փաշինյանն եք ընտրում, կամ Ռոբերտ Քոչարյանն եք ընտրում։ Վերական չի նախկին իշխանության որևէ ուժի, որը որ նախկին իշխանության ուժից։ Հիմա մեր ասելիքը էստեղ ի՞նչն է։ Մենք ինչու ենք սկսում խոսքը ընտրության գալու ընտրություններից։ Որտեղ էս ընտրությունները բերվել են նրա համար, որ լինի այդ ներքաղաքական համերաշխությունը։ Հիմա եթե այս ուժերից մեկը հաղթում է ընտրությունների արդյունքներում, մենք ներքաղաքական համերաշխություն չենք ունենա։ Որտեղ որ մեկը որ հաղթի, շարունակելու է այն process-ները, որոնք որ երկրում հիմա ընթանում են։ Մեկ է մյուսիցա վրեժ լուծելու, այն մեկ է մյուսիցա վրեժ լուծելու, միջդեռ մենք պետք է գիտակցենք, որ թուրքը մտել է Հայաստան։ Մեր ճշնամին մտել է Հայաստան, մայիսի 12-ից մենք այլ իրավիճակում ենք, եւ այդ իրավիճակում սա ոչ նորմալ պայմաններ են, սա ոչ նորմալ պայմաններում ընթացող process է։ Եվ այս ընտրությունների մի մասը դարձել նաեւ Ադրբեջանը։ Ադրբեջանը միջամտում է մեր ընտրական process-ների եւ կարողանում է ներքաղաքական խժդժություններ հրահրել երկրի ներսում։ Սահմանային լարումներով մեր երկրի տարածք մտնելով։ Հիմա այս իրավիճակում մենք ժողովին առաջարկում ենք, որ ժողովուրդ ջան, ձեր ձայնը կոնսոլիդացրեք Լուսավոր Հայաստան կուսակցության ուղղությամբ, քվեարկեք Լուսավոր Հայաստան կուսակցության վրա։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը խոսք է տալիս, ես ձեզ խոստանում եմ, որ մենք ձևավորելու ենք հունիսի 21-ից ազգային համաձայնության կառավարություն։ Ինչ նկատի ունեմ։ Մենք այն ուժն ենք, որ կարողանանք համախմբել այս երկու ուժերի, երկու բևեռներին են կարողանանք համախմբել։ Ինչու է պետք համախմբել երկու բևեռների եւ մնացած բոլոր ուժերի։ Հայաստանը ոչ սովորական վիճակում է, եւ այս վիճակում հունիսի 21-ից հետո մենք ոչ թե պետք է շարունակենք իրար հետ բանավիճել, իրար հետ կռվել, իրար հետ ինչ-որ հարցի շուրջ համաձայնել, այլ մենք պետք է համախմբենք, որ այս երկիրը այս վիճակից հանեն։ Որպեսզի մենք համախմբենք, մեզ պետք է համախմբող։ Հիմա այս երկու ուժերի լիդերները համախմբողը չեն մեզ, որտեղ նրանք իրար նկատմամբ վրեժ ունեն լուծել։ Մենք այդ ռեսուրս չունենք, որ թողնենք, որ մեր հաշվին իրար հանդեպ վրեժ լուծեն։ Հիմա ես ասում եմ, ես պատրաստ եմ այդ մարդկանց համախմբել։ Ինչու, որտեղ ոչ նրանք են իմ ճշտամիները, ոչ էլ նրանք են իմ ճշտամիները։ Ոչ մեկի հետ անձնական ճշտամություն չունեմ։ Ներքաղաքական տարաձայնություններ շատ ունեմ։ Բայց այդ ամեն ինչը մի կողմ դնելու հնարավորություն կա այսօր եւ բոլորին համախմբելու։ Հիմա բոլոր ուժերում, ժողովուրդ ջան, կան կարող ուժեր, մարդիկ, պրոֆեսիոնալներ։ Ինչա պետք անել, ոչ թե պրոֆեսիոնալների ուղեները պետք է օգտագործել, թե ոնց էս մեկի հետևից ընկնեն, ոնց էս մեկին ճնշեն, ոնց թե էս ինչ բան անեն, այլ պրոֆեսիոնալ մարդած ուղեը պետք է օգտագործեն մեր երկիրը ոտքի հանել, այս վիճակից դուրս գալ։ Հիմա դրա համար մենք ասում ենք, ժողովուրդ ջան, տվեք մեզ մանդատ բոլորին համախմբելու, եւ մենք բոլորին կհամախմբենք։ Ձեր ձեռքում է։ Քիչ առաջ ես ցայք հերոստանկերությունում էի հարցազրույց էի տալիս։ Լրագրողը ինձ հարցրեց, ասում է՝ դուք իրancs հետ պատրաստ եք նստեք սեղանի շուրջ եւ իրancs ասեք, եկեք ես ձեզ համախմբեմ։ Ես ասում եմ՝ իմ ուղերձը ուղված չէ ուժերի։ Իմ ուղերձը ժողովրդին է ուղված։ Ժողովրդն է որոշելու, մենք կհամախմբենք թե չենք համախմբի։ Եթե ժողովուրդը մանդատը մեզ տա, որ մենք համախմբենք այս ուժերի, մենք կհամախմբենք։ Այդ պոտենցիալը ունենք, այդ կարողությունը ունենք։ Հայաստանը ոչ սովորական պայմաններում այն վիճակում, որ մենք հիմա գտնվում ենք, չի կարող իրեն թույլ տալ շարունակաբար ունենալ անհաշտություն, երկրի ներսում խժդժություններ, ղալմաղալներ, որը չեն թողնում մարդկանց ոչ իրենց գործով զբաղվեն, ոչ ինչ-որ բան պլանավորեն, ոչ ինչ-որ ապագա կապեն այս երկրի հետ։ Հնարավորություն չեն տալիս։ Մենք խնդիրներ ունենք, որոնք որ ավելի մեծ են, քան մեր պետական բյուջենը։ Մենք մարտահրավերներ ունենք, որոնք ավելի մեծ են, քան մեր երկրի հնարավորություններն են։
Այդ մարտահրավերներին ո՞նց ենք մենք դիմակայելու։ Մենք տեսնում ենք դիմակայելու միակ ռեսուրսը համախմբվածությունը, միասնականությունը, բոլորի ներուժը ներգրավելը։